Ես ողջունում եմ մեզ լսողներին և դիտողներին 106.5 հաճախականությամբ կամ սոցիալական ցանցերով դուք դիտում կամ լսում եք Կիսալուսնի Մայրամուտը հաղորդումը։ Առաջին խոսափողի մոտ հաղորդման հեղինակն է, իսկ երկրորդ խոսափողի մոտ ձեզ համար աշխատում է Սաթենիկ Զախարյանը։ Բարև ձեզ, պարոն Լոկմագյուզյան։ Բարև ձեզ։ Այսօր ուզում եմ խոսենք ռուս-թուրքական հարաբերությունների մասին, պետություններ, որոնք պատմության մեջ, եթե ես չեմ սխալվում, 24 անգամ պատերազմել են միմյանց դեմ, և այսօր այնպիսի տպավորություն է, որ այս երկու պետությունները բարեկամ են, և պետություններ, որոնք չունեն անգամ ցամաքային ընդհանուր սահման, ինչ որ շահերի համընկնում ունեն։ Այսօր փորձենք անդրադառնալ այն հարցին, թե ինչ շահեր ունեն ընդհանրապես Ռուսաստան ու Թուրքիան, և նրանց հարաբերությունները ինչ զարգացման ընթացք են ունեցել։ Եթե մակերեսային օրեն նայենք, այո, դուք իրավացի եք, նայց եթե խորքային նայենք, այդպես չէ վիճակը, Թուրքիան և կամ Օսմանյան գայսությունը և Ռուսաստանը ամբողջ իրենց պատմության ընթացքում երբեք էլ իրար հետ լավ չեն եղել, բայց դա չի նշանակում, որ անպայման ամեն րոպե իրար տպում են, իրար սպանում են և այն, իհարկե աշխարհում չկա այդպիսի բան, շատ քիչ բացառություններով գուցե, անգամ դիվանագետները, եթե թշնամի երկրների դիվանագետները պատրազմի ժամանակ անգամ, եթե իրար հետ նստում են, իրար ձեռք են սեղմում, ծիծաղում են և այն, ինչ-որ քաղցր բաներն ասում։ Սա քաղաքականություն է, սա դիվանագիտություն է, սա շատ նորմալ բան է, և նրանք էլ, ինչպես ասեցիք, բազմաթիվ անգամներ իրար հետ պատրազմել են, այսինքն այն ժամանակ Օսմանյան գայսությունների հիմնականում, և եթե մտածենք, որ Թուրքիան Ռուսաստանի հետ երբեք չի պատրազմել, Օսմանյան գայսությունն է պատրազմել, Օսմանյան գայսության փլուզումից հետո այսօրվա Թուրքիայի հետ Ռուսաստանը պատրազմ չի ունեցել, չեմ ասում, որ լավ հարաբերություններ է ունեցել, բայց պատրազմ չի ունեցել, սակայն այդ պատրազմների ընթացքում էլ, այո, համարյա միշտ էլ Ռուսաստանը հաղթական է դուրս եկել, սակայն այն խայտարակ վատ ռուս դիվանագետների շնորհիվ, միջոցով այդ ամեն ինչը նորից ճրվել է ու նորից սկսել են։ Այդ պատրազմները, որ այդքան շատ են, դրա արդյունքն են, եթե մեկ, երկու պատրազմից հետո, եթե Թուրքիան խղճացրած լինեին, այսինքն Օսմանյան գայսությունը, այլևս ես չեմ կարծում, որ այդքան պատրազմելու կարիք ունենային, սակայն այս շարունակ կարիք է եղել, որով ինչի, որովհետև Օսմանյան գայսությունը նորից է գլուխ բարձրացրել և նորից է գլուխ բարձրացրել, և այսօր էլ այդպես կա իրականում։ Այսօր թվում է, թե իրար հետ համագործակցում են, սակայն ոչ, և դա նույն խնդիրն է, ինչպես որ Թուրքիայի և Իրանի միջև, Թուրքիան և Իրանն էլ իրար չեն ծեծում, իրան բար չեն ասում, մեկ ինչ-որ խիստ խոսքեր ասում են թեկուզ, բայց իրար այդքան շատ վատ խոսքեր չեն ասում, ինչի, որովհետև այս պահին դակ պատերազմ չկա, բայց կարելի ասել սարը պատերազմ գա իրենց միջև, և այդպես էլ Ռուսաստանի և Թուրքիայի միջև է, այսօր գլոբալ ծրագիր է խաղացվում ամբողջ աշխարի վրա, այո, Ամերիկայից մինչև Չինաստան, մինչև դեռ Ճապոնիան չի մտած այդ բանի մեջը, չգիտեմ, կարող է նաև իրենն էլ դեռ է վերապահված, որը դեռ չի եկել ժամանակը, և ամբողջ այսպես Ամերիկայից մինչև Չինաստան, որ նայում ենք, հյուսիսն էլ, հարավն էլ, այսօր փոփոխությունների մեջ է, գլոբալ փոփոխություններ են կատարվում, այսինքն հիմնական բանն էլ, կենտրոնն էլ ԱԵՍ տարածաշրջանն է, մեր ձավոր արևելքը կամ միջին արևելքը, ոնց որ ասում են մեկ այդպես, այո, այս տարածաշրջանն է կենտրոնը այդ ամեն ինչի, սակայն որպես սա կենտրոնն է, բայց դա ալիք տարածվում է, նաև ասենք գնում է մինչև Ռուսաստան, գնում է մինչև Ուկրաինա, արաբական երկրներ և այլն, և մինչև Եվրոպա իհարկե, անգամ մինչև այդ ալիքը հասնում է մինչև Չինաստանը և Հնդկաստանը, նայած ինչ փուլերի մեջ են տարբեր տարածքները,
Եվ այսօր այս տարածաշրջանում այդ բախումները կան, եւ Արցախի խնդիրը, Հայաստանի այսօրվա վիճակը հենց այդ բախման արդյունքն է, եւ Ռուսաստանը եւ Թուրքիան իհարկե տարբեր ճամբարներում են այստեղ։ Սակայն Թուրքիան մի առանձնահատկություն ունի այս ամեն ինչի մեջ, երբ որ նայում ենք, որ Թուրքիան արևմտամետ կամ արևմտյան երկիր է, Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է, վերջացավ, այսինքն մի բլոկի մեջ է, եւ այդ բլոկի հակառակորդը որ բլոկն է, այդ բլոկի հակառակորդը արևելյան բլոկն է, այսինքն Իրանը, Ռուսաստանը, Չինաստանը, Հնդկաստանը եւ այլն, իհարկե իրենց չափաբաժինները կան այստեղ, մեկը մի քիչ ավել, մեկը մի քիչ պակաս, սակայն իրենց այս երկու բլոկները հակառակորդ են։ Իհարկե ՆԱՏՕ-ն մի կուր բլոկ է, այսինքն իրենք հավաքված են մի կազմի մեջ, իսկ արևելքը այդպես չէ, այդ պատճառով էլ արևելքը այսօր ավելի մեծ խնդիրներ ունի, քան ասենք արևմտյան բլոկը։ Իհարկե արևմտյան բլոկի մեջ էլ խնդիրներ կան, բայց դրան իհարկե չանդրադառնանք այսօր, որովհետև արդեն մեր ժամանակը գանցնի, մի երկու ժամ պետք է խոսվի դրա մասին։ Գանք նրան, որ Թուրքիան որ բլոկի մեջ է։ Թուրքիան իհարկե արևմտյան բլոկին է պատկանում, չի կարող ուրիշ բան լինի, եւ եթե շատերը մտածում են միամտորեն, որ Թուրքիան այսօր դավաճանել է արևմտյան բլոկին, Ռուսաստանի հետ է խաղում եւ այլն, տեսեք, եթե այդպիսի բան լիներ, շատ բարձ գերպով ՆԱՏՕ-ն կբողոքեր դրա դեմ, ՆԱՏՕ-ն ծան չի անում Թուրքիային, այսինքն այդպիսի խնդիր չկա։ Իսկ տեսեք, մեզ մոտ այդպիսի խնդիր կա, մենք արդեն այս մի բլոկը ուզում ենք փոխենք մյուս բլոկի հետ, եւ այդ պատճառով մենք խնդիր ունենք, օրինակ մեզ հետ կապված բողոքներ կան, Իրանից էլ է գալիս բողոքներ, Ռուսաստանից էլ է գալիս բողոքներ, Չինաստանը շատ ծայն չի անում, սակայն մեկ ցույց է տալիս, որ ինքը ինչ-որ բաների հետ համամիտ չէ։ Այդպես տեսեք, եթե մեկը շեղվում է, այսինքն բլոկը ուզում է փոխը եւ այլն, կամ իր բլոկին հակառակ գործունեություն է անում, այն մի անգամից իհարկե միջները գողջ են եւ արդայթում են իրենց դժգոհությունը, իսկ արևմտյան կողմից ոչ մի դժգոհություն չենք տեսնում Թուրքիայի նկատմամբ, մեկ-մեկ դժգոհություններ կան իհարկե, որովհետեւ այն պատճառով, որ Թուրքիան մի քիչ չափը անցկացնում է, դա այդ դժգոհությունը կա, եւ մյուս կողմից, իսկ բանը ռեգավար պոստերից, ասես ասենք, եվրոպական կամ ավելի ճիշտ արևմտյան, մեկ-մեկ էլ ընդհակարակը շեշտում են, որ այո, Թուրքիան մեր մարդն է, եւ Թուրքիան, օրինակ վերջերս կատարվեց, հենց Հայաստանին ասեցին, որ Թուրքիան է այստեղի շեֆը, եւ Թուրքիան է այստեղ, այսպես ասած, տոն դվողը, եւ Թուրքիան պետք է լսեք, Թուրքիայի հետ պիտի համաձայնվեք, եթե Թուրքիան ասում է այսպես, ուրեմն դուք էլ պիտի համաձայնվեք, ասեցին ուղղակի մեզ։ Այդ պատճառով այդտեղից արդեն երևում է, որ ոչ, Թուրքիան չի փոխած իր բլոկը, եւ իր բլոկի ծրագիրների, ստրատեգիայի եւ այլն դեմ գործողություն չի անում։ Ինչ է անում Թուրքիան, Էրդոանական Թուրքիան մի քիչ ավելն է անում իր անելիքների, այսինքն ինքն էլ մի քիչ առանքից բանը շահ է ունենում, ավել շահ է ունենում, դա է արածը, սակայն քանի որ ինքը իր գործը լավ է անում եւ իր գործը կատարելիք ուրիշ պետություն չկա այս տարածաշրջանում, այդպես լավ կատարելիք, ուրեմն Թուրքիան անփոխարինելի է արևմտյան բլոկի համար։ Սակայն այստեղ, ինչպես ասեցին, Թուրքիան մի քիչ առանձնանում է, եթե դա նայում եք ամբողջ արևմտյան բլոկին, անգամ նոր անդամներին, Լեհաստան, Բուլղարիա եւ այլն, տեսնում եք, որ նրանք դարձել են ավելի, ասենք, ռադիկալ կողմնակիցներ այդ արևմտյան գաղափարախոսության, արևմտյան նպատակների, եւ երեկվա իրենց, ինչ ասեմ, պարտնյորին, իրենց ընկերոջ եւ այլն դեմ եմ կանգնում, եւ ավելի ասենց գարձր ձևով դեմ են կանգնում, քան ասենք մյուս մնացածները, օրինակ ասեի, որ Հոլանդիան, Ֆրանսիան, Իտալիան, Իսպանիան այդպես թունդ հակառակորդներ չեն, օրինակ Ռուսաստանին կամ նաեւ Պարսկաստանին, Իրանին, ինչի չէ, քան
Ինչ ասենք Լեհաստանը, Բուլղարիան եւ այլն, այդ նոր պետությունները, այսինքն արևելյան Եվրոպայի պետությունները, որոնք նոր անդամ դարձել են կամ պիտի դառնան, դառնալու մոտ են, այսինքն թակավորից ավել թակավորականություն ենք տեսնում այստեղ։ Իսկ միակ օրինակը, որ այստեղից այս նորմաների չեղվում է, դա Թուրքիան է։ Թուրքիան, դեսեք, այո, արևմտյան կողմնակից է, արևմտյան գաղափարների կողմնակից է, Թուրքիան հայտարարել է, որ քանի անգամ այն է, այո, Ուկրաինան իրավացի է, Ռուսաստանը սխալ է եւ այլն, սակայն Թուրքիան չի մասնակցում հակառուսական այդ բաներին, այդ պատժամիջոցներին եւ այլն։ Ասում են, հա, ես ընդունում եմ, որ Ռուսաստանը սխալ է, Ուկրաինան ճիշտ է, սակայն ես չեմ մասնակցում։ Դեսեք, արդեն մի տարբերություն կա այստեղ, իսկ ինչպես ասեցի, այդ նոր անդամակցած պետությունները մեծ ճանասիրությամբ մասնակցում են այս ամեն ինչին, գարձեք թե իրենք 100 տարվա թշնամիներ են եղել, և ոչ թե ասենք ամերիկան կամ եվրոպական մյուս պետությունները։ Թուրքիան մի բան է անում, նաև Ռուսաստանի հետ խոսում է, Ռուսաստանի հետ գաբ է հաստատում, Կաբունիևեն, այ դա կարևոր է իհարկե, չգիտեմ, ես կարող եմ այստեղ խոսած դինեմ դրա մասին, սակայն նորից ասենք, որովհետև կարևոր է դա, օրինակ ծորենի գործարքը, որ կատարվեց եւ երկրորդ անգամ արդեւս չկատարվեց, չստացվեց, ում օգտագործեց արևմուտքը, ում է, ավելի ճիշտ նախ սկսենք դրանից, թե ում էր պետք այդ գործարքը, այդ ծորենը ում էր պետք, Եվրոպային էր պետք, Եվրոպային, որը պատժամիջոցներ է գիրառում Ռուսաստանի դեմ, սակայն Ռուսաստանի օգնությունն էր պետք, Ռուսաստանի թույլտվությունն էր պետք, որ ինքը կարող է թեկուզ Ուկրաինայից ծորենը ստանա, առանց Ռուսաստանի թույլտվության չէր կարա ստանա։ Հա, իսկ ում օգտագործեցին դրա համար, Գերմանիան գնաց Ռուսաստանի հետ խոսեց, Ֆրանսիան գնաց, ոչ իհարկե, Թուրքիան գնաց, այսինքն Թուրքիան այն գամուրջն է այսօր արևմտյան այդ բլոկի, որը պետք եղած ժամանակ եւ պետք կլինի անպայման, պետք եղած ժամանակ եւ նորից պիտի պետք լինի Ռուսաստանի հետ, այսինքն հակառակորդի հետ կարող է խոսի, դա այդ դերն է կատարում Թուրքիան այսօր, հա, մյուս կողմից իր գլխավոր պարտականությունն է կատարել, նաեւ կատարում է, տեսեք, հիմնականում երբ որ հակառուսական ինչ-որ բաներին անում, այսինքն բզում էին Ռուսաստանը, այսպես ասած, ինչ-որ քայլ անելու, ում կողմից էր կատարում, էնի Թուրքիայից, տեսեք, Թուրքիայում Ռուսաստանի դեսպանը սպանեցին, Թուրքիան Ռուսաստանի սավառնագը խփեց, Թուրքիան Ռուսաստանի բանը ուղղաթիրը խփեց եւ այնը, եւ կամ Ադրբեջանը ռուսին որներ խփեց եւ այն, այսինքն Թուրքիան Ադրբեջանը իրար հետ համագործակցում են, դա բոլորը կընդունեն իհարկե, եւ տեսնում ենք, որ այսինքն համայնը այդ գործարքն է կատարում, համիս գործարքն, համ նալին է խփում Թուրքիան, համ մեխին է խփում, եւ ինքը շատ լավ դիրք ունի այստեղ, պետք եղած ժամանակ միջնորդ է լինում, պետք եղած ժամանակ, այսպես ասած, բզողն է լինում, որ Ռուսաստանը հակահարված տա եւ այստեղ երկրորդ Ուկրաինա սկսվի։ Ինչի չի պատասխանում Ռուսաստանը, որովհետև Թուրքիային շատ է սիրում, եթե Թուրքիան եւ Ռուսաստանը իրար հետ ձեր ասած ձևով համագործակցեին, բարեկամություն անին, է Թուրքիան այդ քայլերը չեր անի, չէ՞, ռուս դեսպանին չեր խպի, այդ սավառնագը չեր խպի եւ այն եւ այն, հակակայլեր չեր անի, չէ՞, Թուրքիան, ինչպես ասեցինք, թե հակակայլերը անում է, թե մյուս կողմից շատ ծայրահեղչի մոտենում, որ պետք եղած ժամանակ կարող է նաև ինքը այդ կամուրջը հանդիսանա, այդ միջնորդը հանդիսանա, որ խոսի, մեկը պետք է, թե չէ վաղը ասենք նորից, ասենք ծորենի կամ ծորենի նման ինչ-որ մի խնդրի հետ կապված Ռուսաստանի հետ խոսելու խնդիրը առաջանա, ով կարող է խոսի, ոչ մեկը, բացի Թուրքիայից, այլ ռուս-թուրքական հարաբերությունները այսօր ոչ թե բարեկամական են, այլ սենց իրար գշրում են, գշրող երկու վիճակի է, այսինքն գարձեք թե իրար ուզում են հոշոտեն, սակայն գիտե որ մեկը եթե ինչ-որ կռիվը սկսի իրար մեջ, ինքն էլ
Եթե անգամ եթե հաղթական դուրս գա այդ գրվից, ինքը շատ մեծ վնաս է ունենալու, կարող է ինքն էլ վարի գնա այդ ընթացքում։ Իհարկե Թուրքիան գիտե որ իր մեջքին ամբողջ ՆԱՏՕ-ն է կանգնած, Ամերիկան եւ այն եւ այն, եւ այդ քայլերն էլ հակառուսական քայլերը ոչ թե ինքը Իրանից է ելնելով անում, այլ այնտեղից հրահանգ է գալիս, որ դու պիտի հիմա այս բան անես, դու պիտի հիմա այս բան անես, եւ այդպես իր քայլերը անում է այնտեղից եկած հրահանգով։ Եթե Թուրքիան 100%-անոց գարանտիաներ չունենա, որ ինչ որ խնդրի դեպքում 100%-ով իր մեջքին կանգնելու է ամբողջ ՆԱՏՕ-ն, չի անի իհարկե։ Ուրեմն, ինչպես ասացինք, այո, վստահ է, որ կանգնելու են իր մեջքին։ Ի միջազգային սովետական ժամանակ էլ այդ խնդիրը կար։ Ներսեք Էրզուրումը ստրատեգիկ առումով շատ կարևոր դիրք ունի։ Սա ժամանակին էլ, մի քանի 100 տարի առաջ էլ այդպես էր, 100-200 տարի առաջ էլ այդպես էր, եւ այսօր էլ այդպես է։ Եվ քանի որ այս հայ կամ սովետա թուրքական սահմանը ժամանակին ՆԱՏՕ-ի եւ Վարշավյան բլոկի սահմաններ ուղակի, շատ կարեւոր էր իհարկե այստեղ մի ՆԱՏՕ-ի պետություն, Վարշավյան պակտի պետության հետ ուղակի սահմանագից էր, եւ Թուրքիային դրված էր այն ժամանակ այն դերը, որ այս կողմը երրորդ բանակն էր, այսօր էլ երրորդ բանակն է, այն դերը, որ եթե վաղը ինչ-որ պատերազմը սկսի եւ սովետական միությունը այս ճակատից հարձակվի, Թուրքիան ոչ թե սովետական միությունը կանգնեցնելու, չգիտեմ ինչ հաղթանակի մասին պիտի մտածի, ոչ, այսինքն այդ ամբողջ բանակը իրականում թնդանոթի մսի գործարկը ուներ, որ պիտի դժվարացնե առաջ խաղացումը, պիտի դանդաղացնե առաջ խաղացումը գոնի մինչև Էրզուրում, եւ Էրզուրումը բայելու խնդիր, եւ եթե ասենք մի գես ժամ, մի ժամ դանդաղացներ մինչև Էրզուրում հասնելը սովետական զորքի, արդեն այդ ընթացքում ՆԱՏՕ-ի զորքերը հասած կլինեին, դե իհարկե մի բան էլ կա, որ ՆԱՏՕ-ի զորքերը գային արդեն Թուրքիայում, այսօր էլ կան, օրինակ օթային բաները, օրինակ ուժերը Ադանայի ինջիլիքում իրենց բանը բազան ունեն մինչև այսօր, եւ ոչ միայն Կեսարիայում էլ գար, այսօր դեռ գա, չգա, չեմ կարող ասեմ, այսօր դեյախ չեմ ես պահին, սակայն կային, այսինքն, եւ նրանք պիտի օգնեին իհարկե Թուրքիային, որ սովետական այդ զորքերին կանգնացնեն մինչև ՆԱՏՕ-ի հիմնական զորքերը գար, ամերիկացիները կան եւ այն եւ այն։ Այսօր նման բան ունի, դեր ունի Թուրքիան նորից, եթե Ռուսաստանը այստեղից հարձակվի, այսինքն 1-2-3 Ռուսաստանն էլ գժվեց ու մի բան հակակայլ արեց, իրենք նպատակն էլ այդ է արդեն, հակակայլ անելը, տեսեք, եթե գրիվ պետք է, ուզում է մեկը հրահարել, մի հատ երեխա են ուղարկում, մի հատ մի բան է լինում, ապակուն քար է գցում, հետո մեկը դուրս է գալիս, թե ապտակում է այդ երեխուն, թե ինչ, ու միանգամից թափում են նրա գլխին, թե վայ դու մեր երեխուն խփեցիր, ու գրիվը սկսում է իրենց ուզած գրիվը, այս էլ այդ է, Թուրքիան այդ փոքր երեխան է, որ ապակուն քար է գցում, մեկ գցեց, երկու գցեց, երեք գցեց, որ այդ տանդերը դուրս կա ջղայնանա արդեն, մի հատ էլ ապտակ տա, հենց ապտակը տվեց Թուրքիային, արդեն պիտի ասեն, ահա, դու հարձակվեցիր ՆԱՏՕ-ի տարածքի վրա, եւ սա ավելի լուրջ խնդիր է, քան Ուկրաինան, Ուկրաինան ՆԱՏՕ-ի տարածք չէ։ Դրա համար Ռուսաստանը մտավ Ուկրաինա, սակայն այստեղ ամեն կերպ խուսափեց ինչ-որ բանի մեջ խառնվել, այսինքն անգամ եթե մի երկու զինվոր իրար գրագում են, ես կարծում եմ, որ երկու կողմից էլ հրահանգ կա, որ ոչ մի դեպքում դուք չսկսեք, որ չմտնի այդ բանի մեջը, այդ պատճառով են Ռուսաստանը այն ժամանակ, այսինքն մի քանի տարի առաջ են, այսօր են այդ հետ քայլն է անում, թողնում է, որ այդ երեխան չարություն անե, իրաբակին ճարտե եւ այնը, բայց իհարկե ինչ մի բան կա, որ եթե այսօր Ռուսաստանը ուրիշ խնդիրներով զբաղված է եւ անողներն էլ դրա համար են ուզում այստեղ երկրորդ ճակատ բացեն,
Իսկ Ռուսաստանն էլ հասկանում է, չի ուզում երկրորդ ճակատ բացվի, բայց վստահ եղեք, որ Ռուսաստանը, երբ որ վաղը մի քիչ գլուխը մի քիչ հանգստացավ, մի քիչ իրեն գտավ, հարցերը լուծեց, հանգստացավ, ուրեմն սրա բանը վրեժը գլուծե։ Ռուսաստանը այն պետությունն է, որը վրեժը անպայման գլուծե եւ դաժան կլինի այդ վրեժը։ Բայց այնուամենայնիվ այսօր այդ ժամանակը չէ, Ռուսաստանը լուր ընդունում է ամեն ինչ, ինչ որ իր դեմ կատարվում է, անգամ այն ամեն ինչը, ինչ որ մեր ռեգավորտյան կողմից կատարվում է, որպես իհարկե պետք է ասել, որ դա արդեն դավաճանական ակտ է, եւ մենք այսօր այո, այդպես դիտվում ենք ամբողջ աշխարհի կողմից եւ նաեւ Ռուսաստանի կողմից, եւ նույնը կատարեցինք 100 տարի առաջ, երբ որ Ռուսաստանը մի քիչ թուլացավ, միանգամից մենք ճամբարը փոխեցինք, անտանտի կողմը անցանք եւ այլն, դրա համար էլ Թուրքիան միանգամից Ռուսաստանի ձեռքը բռնեց, ասեց, ես եմ քո բարեկամը, տես, նա դավաճան է, քեզ դավաճանում է, այսօր էլ մենք նստած կորում ենք, թե ռուսը մեզ դավաճանեց, բայց ով էր ում առաջինը դավաճանել, այսօր էլ նույն խնդիրն է կատարվում այս տարածաշրջանում, եւ վաղը եթե մենք մեր գլխին ինչ որ մի բան ուտենք, մենք նորից չենք հիշի այդ բանը, բայց ես այսօր միանից ասում եմ, որ եթե վաղը մեր գլխին ինչ որ բան գա, եւ նաեւ Ռուսաստանը խառնված լինի այդ գործի մեջ, կամ Ռուսաստանը մեզ չպաշտպանե, բանի դեղ չտնե, դրա պատճառով է, այսինքն պատճառը էլի մենք ենք։ Իսկ մյուս կողմից Ռուսաստանին մենք այստեղ տեսնում ենք, ասում ենք Թուրքիայի հետ լավ է, բայց չէ որ մենք վատացրինք հարաբերությունները Ռուսաստանի հետ, տեսեք 100 տարի առաջվա խնդիրն է կատարվում, միայն դերակատարներն են փոխվել, այստեղ նորից մենք սկսեցինք հակառուսական քայլը, բլոկ ենք փոխում, չգիտես ինչ ենք անում, դե իհարկե այդ դուր չի գա Ռուսաստանի, ինչի՞ պիտի դուր գա, մենք ենք, մեզ էլ դուր չէր գա, եւ այդ պատճառով են այսօր Ադրբեջանի հետ լավ հարաբերություններ է մշակում, եւ Թուրքիայի հետ էլ քիչ թե շատ լավ հարաբերություն է, այնուամենայնիվ Թուրքիան իր ճշտամին է, Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է, բացի ՆԱՏՕ-ի անդամ լինելուց Թուրքիան նաև իր մի քանի 100 ամյա հակառակորդն է, եւ դրանք չեն մոռացվի, եւ այսօր էլ այդ երկու պետությունները հզոր պետություններ են, դրա համար են հակառակորդ են, վերջացավ, նույնը Իրանն է այսօր այստեղ, Իրանն էլ հակառակորդ է, հա, այսօր քաղաքական արումով շահերը Ռուսաստանի հետ համընկնում են, դրա համար այդքան շատ հակառակ չեն իրար, սակայն եթե վաղը այևս այդպես չենի, միանգամից այդ հակառակորդությունը այդ կգա, սակայն Թուրքիայի հետ Իրանը այո հակառակորդ է, եւ դա երևում է, շատ ցայտուն չի երևում, ինչպես ասեցինք, տակ պատերազմ չկա, սակայն դա երևում է, որ իրենք իրար չեն սիրում ուղղակի, այդպես ասենք, նույնը Թուրքիայի եւ Ռուսաստանի միջեւ է, իրենք իրար չեն սիրում, բայց այսպես ասած յոլա են գնում։ Շնորհակալ եմ պարոն Լոկմակյոսյան հետաքրքիր վերլուծության համար, իսկ ես մեր ռադիոլսողներին եւ ռադիոդիտողներին հիշեցնեմ, որ եթերում Գիսալուսնի Մայրամուտը հաղորդումներ, կհանդիպենք հաջորդ երկուշաբթի։